Արփասևան կառույցի Կարմաշենի տեղամասը, որը սկսել է շինաշխատանքները 1962 թվականից դեպի Կեչուտի ջրամբար եւ դեպի Սևանա լիճ։ Շինարարությունը ինքը թունելը լինելով միութենական մասշտաբի խորհրդամիության ժամանակ մասշտաբային համաշխարհային մեծ նշանակություն կառույց էր, ինքը իր եզակի ունիկալ լինելով, որը երկարությունը 48 կիլոմետր էր, Սևանա լճի ջրերը օգտագործում էր ամբողջ Արարատյան դաշտավայրի ոռոգման համար եւ դրա համար մակարդակը միշտ բարձր պահելու համար օգտագործվեց այդ եզակի կառույցը։ Այս պահին կանգնած ենք թունելի անմիջապես վրա։ Այո, այն մասը, որտեղ կար աշտարակ, այդ աշտարակը, որտեղ աշխատացնում էր իր լիֆտը, բեռնատար, այսինքն այդ հանքաքարը հանելու, տեղափոխելու, հանելու դուրս, որի խորությունը կազմում էր մոտ 193 մետր։ Որպեսզի համոզվեք այդ խորության վրա, մենք կարող ենք մի քար նետել դեպի ցած, պահեք վայրկյան, գնաց։ 12 վայրկյան։